Շնորհակալություն Ռուսաստանը ռազմական օգնության Հայաստանի հերթական դիմումին արձագանքեց դեմարկացիայի եւ դելիմիտացիայի, այսպես ասեմ, հերթական առաջարկով։ Դուք այս փաստը ինչպես եք գնահատում։ Նախ ես ստիպված եմ փաստել հետեւյալը։ Ես լսում եմ իշխանական պատգամավորների ճեպազրույցը, որից ես փաստացի պատասխան, գուցե դա իմ ընկալման մեջ էր այդպես, չստացա, որ գրավոր դիմում է եղել։ Պատրաստվում է, դիմել ենք, քաղաքական հայտարարություն եւ գրավոր դիմումը, դրանք տարբեր արտաքին քաղաքական եզրույթներ են։ Հա, եկեք նախ այդ կետը փաստենք։ Երկրորդ, եկեք փաստենք, որ իմ ընկալման մեջ անընկալելի է 30 րոպե հայտարարությունների ժամը, մի քիչ ավել նույնիսկ, նվիրել հակառուսական քարոզին, իսկ հետագայում պարզվի, որ ֆորմալ դիմումը ներկայացված չէ։ Այդ հակառուսական դեմարշը իշխանական պատգամավորների, ես կհասկանայի, եթե գրավոր դիմումը ներկայացված լիներ եւ հետևանքներ չունենար։ Բայց գրավոր դիմումը չներկայացնելու, ընթացակարգերը չիրականացնելու ու նման նախահարցակ ելույթներ պարլամենտում ունենալու տրամաբանությունը ես հասկանալ չեմ կարող։ Ուստի ես ելքային տվյալը չունեմ, արդյոք եղել է ֆորմալ դիմում, որին եղել է դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացի առաջին փուլի մեկ փաթեթի պատասխանը ռուսական պաշտոնական կողմից, թե պարզապես, ինչպես մենք գիտենք, Ռուսաստանը տևական ժամանակ լծված էր այդ գործընթացի միջնորդությամբ, ինչպես նաև ամբողջ բանակցային գործընթացի միջնորդությամբ, եւ սա ընդհանրապես հերթական փուլն է գործընթացի։ Քանի որ այդ ելքային տվյալը ես չունեմ, ձեր հարցին կոնկրետ ես պատասխանել չեմ կարող։ Համենայն դեպս մեր խմբակցությունը համարում է, որ Հայաստանի Հանրապետության դաշնակից, ստրատեգիական դաշնակից Ռուսաստանը մեծ դերակատարում ունի տարածաշրջանում խաղաղության հարձակման համար։ Մեկ, երկրորդ, թեպետ սա պարոն Աբրահամյանի նեղ մասնագիտական թեման է, բայց կարծում եմ չեմ ստի, եթե ասեմ, որ մեր զինված ուժերի նորացման բանակաշինություն անվանեմ, թեպետ այս ապիկար կառավարման արդյունքում դա զրոյից գրեթե բանակաշինության է վերածվելու։ Գործընթացը անհնար է առանց ստրատեգիական գործընկերոջ աջակցության։ Ընդ որում ես այստեղ բառերը ընտրում եմ շատ հստակ։ Աջակցության։ Այնպես որ այս պարագայում մեզ անհրաժեշտ է ստանալ հստակ պատասխան։ Արդյոք սահմանված ընթացակարգերով դիմում ներկայացվել է, կամ 95-97-2010 պայմանագրերից որևէ մեկով սահմանված ընթացակարգով, կամ ՀԱՊԿ-ի ընթացակարգով։ Համենայն դեպս այս պատասխանը մենք պետք է ունենանք։ Այս պատասխանին, այս հարցին ի պատասխան մենք ստանում ենք Նիկոլ Փաշինյանի պարագայում հմուտ, իսկ իր որոշ թիմակիցների դեպքում ոչ այդքան հմուտ մանիպուլյացիաներ։ Երբ որ դրա հստակ պատասխանը լինի, իսկ դրա հստակ պատասխանը ես ձեզ վստահեցնում եմ, որ որպես Հայաստանի Հանրապետության ընդդիմադիր պատգամավորներ մենք կգտնենք տարբերակ ստանալու, ես կկարողանամ արդեն գործընթացին գնահատականներ տալ։